Պաշտոնականացով Երևան են ժամանել ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին։ Ներկայացուցիչների պալատի խոսնակին ուղեկցում են ԱՄՆ ներկայացուցիչների պալատի էներգետիկ և կոմերցիոն հարցերով հանձնաժողովի նախագահ Ֆրանկ Ֆալոնեն, ներկայացուցիչների պալատի անդամներ Աննա Էշուն և Ջեքի Սփիերը։ Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը Զվարթնոց օդանավակայանում դիմավորել և առանձնազրույց էր ունեցել Նենսի Փելոսի հետ։ Այս ընթացքում տեղի ունեցավ նաև ներկայացուցիչների պալատի խոսնակի հանդիպումը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Քննարկվեց հայ-ամերիկյան հարաբերությունները և ներկայիս անվտանգային իրավիճակը։ Նենսի Փելոսին հանդես եկավ նաև մամուլի ասուլիսով, ծաղկեպսակ դրեց հայոց ցեղասպանության հուշահամալիրում։